Արդեն 11 օր է Գարունն իր իրավունքների մեջ, ու մենք էլ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստատիտողներին, ովքեր բացսենյակում են, թող այս գարնանային լուսաբացը բոլորիդ համար բարով բացվի։ Եվ բոլորիդ մաղթում ենք բարի, ջերմ, ուրախ ու երջանիկ օր։ Բարի առավոտ։ Այսքան։ Այո։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Ֆորտունա մարզայինով, հենց այս պահին գտնվում են մարզային հեռուստաընկերության հետ միասին։ Ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են օնլայն տարբերակով www.fortunatv.am համացանցում, եւ բոլոր նրանց, ովքեր հաղորդումը կդիտեն ու կփորձեն գտնել YouTube-ի մեր դիտում Ֆորտունա 1 TV։ Բոլորի ջեմ ողջույններ ու բարի առավոտ եւս մեկ անգամ։ Ես էլ առիթից օգտվեմ եւ շնորհավոր եմ բոլոր կանանց աղջիկներին, մի խոսքով բոլոր գեղեցիկ սեր ներկայացուցիչներին, մեկ ամսեկի կապակցությամբ մաղթենք ձեզ առողջություն, հայեցի այսպես հմայք, մի խոսքով լավ եղեք։ Եվ գնանք առաջ։ Այո, եւ ողջունենք բոլոր իգական սարի բոլոր ներկայացուցիչներին եւս մեկ անգամ, եւ քանի որ արական սերը շատ համբերատար է այսօրվա սցենարը, ծրագիրը եւս մեծամասն ապահված կլինի հենց այս մեկ ամսյակի դեմքում։ Այո, համբերություն բոլոր տեղ սերի ներկայացուցիչներին, ուժ սերի ներկայացուցիչներին։ Եվ գնանք առաջ եւ տեսնենք, թե ինչ հետաքրքիր փաստեր կան, քանի որ իրոք հետաքրքիր է եւ հիմնականում ավելի շատ ուղղվածությունը լինելու է ինձ թվում է այս միամսյակի հետ կապված հենց կանանց համար։ Եվ առաջինը, աշխա երջանկությունը հակառակ համեմատական նրա գեղեցկությանը, վիճակագրությունն ասում է, որ գեղեցիկ սերի այսպես ներկայացուցիչները, այն աղջիկները, ովքեր արդեն անցում են 25-ը եւ ավել, նրանք սկսում են ինչ-որ ընդմեն դեպրեսիոն վիճակների մեջ եւ մտածում են, որ իրենց գեղեցկությունը կորցնում են կամ ինչ-որ այ այստեղ ինչ-որ կորյակներ են առաջացել, չգիտեմ, Հա։ Եվ երեք հատ սպիտակ մազ ունեն։ Այո։ Հարգելի հեռուստատիտողներ, պարզվում է, որ առհասարակ կա այսպիսի մի երևույթ, որ կանայք ավելի զգացմունքային են։ Իսկ ահա վերջերս հետազոտություն է իրականացվել, որի համաձայն պարզ է դարձել, որ ինքնասպանությունների մեծ մասը գործում են տղամարդիկ։ Եվ ի՞նչն է պատճառը՝ դժբախտ ու անպատասխան սերը։ Մեր փորձագետների հետազոտությունները նույնպես ցույց են տալիս նաև, որ գեղեցիկ սեր ներկայացուցիչները հիմնականում զխում են այն ժամանակ, երբ ունեն վատ ինքնագնահատական։ Դա ինձ թվում է հարաբերական է, որովհետև կան հիմա կանակ, ովքեր աղջիկներ, ովքեր մեզ դիտում են եւ նրանք զխում են եւ ասում են այդպիսի բան չկա։ Իհարկե կարող է նաև չլինել հենց այդ դեպքում, բայց առհասարակ վիճակագրական տվյալներով ցույց է տալիս, որ հենց այդպես է։ Իսկ դուք գիտես ինչու են կանայք ավելի շուտ արփում, քան տղամարդիկ։ Ոչ։ Որովհետև կանանց օրգանիզմում ջրի պարունակությունն ավելի քիչ է, իսկ երբ որ նրանք ալկոհոլ են խմում, միանգամից օրգանիզմը ներծծում է այդ ալկոհոլը։ Եվ սա է պատճառը, որ նրանց քաշը ավելանում է ու սկսում են արփել այդ ալկոհոլից։ Մի խմեք ալկոհոլ, կանայք։ Եվ նորից էլի վիճակագրական այս տվյալները ցույց են տալիս, որ բոլոր այն աղջիկները, ովքեր ունեցել են անցյալում այսպես ընկերներ, հա, boyfriend-ներ, ինչպես ընդունված է հիմա ասել, մտածում են, որ մի օր նրանք հետ են գալու, որովհետև մտածում են, որ այդ տղաները սպասում են, որ մի օր այնպես են անելու, որ նորից վերագտնեն իրենց կոսպասերը, նորից վերադարձնեն, եւ այդ աղջիկներն էլ այդպես սպասում են նրանց։ Եթե բարեկամներ, կնոջը խնդրեք ցույց տալ իր ձեռքերը, գիտեք նա ինչպես ցույց կտա։ Դա կանի պարզելով ափերը դեպի ներքև, այսպես։ Շատ լավ։ Բայց դու ինչու՞ չգիտես։ Իսկ ասենք, որ աշխարհում կան դեպքեր, այսպես երևույթներ, որոնք հենց առաջին արել է կինը եւ դրանից մեկն էլ ծրագրավորումն է, որն արել է անգլիացի Ada Lovelace-ը։ Եվ հիմա պետք է կնոջը երախտապարտ լինել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում յուրաքանչյուր քայլի ու հաջողության համար, բա։ Իսկ աղջիկների համար կա այսպիսի մետաքրքիր փաստ, նրանք ասում են, եթե տղամարդը բռնում է բուտ մատերով իր գոտին, դա նշանակում է, որ նա ուզում է ինչ-որ ձևով այսպես արտահայտիչ լինել եւ գրավել նրա ուշադրությունը։ Ամուրիների 66%-ը երազում են գտնել իրենց միակին։ Հա, ինչի՞։ Միակին։ Շատ լավ, իսկ տղամարդկանց ավելի քան 62%-ը գուրախացնի այն փաստը, որ ծանոթության ժամանակ առաջին քայլը կատարի հենց աղջիկը։ Տղամարդը միանգամից կարող է հիասթափվել կնոջից, եթե նրան փորձում են նախատել և սովորեցնել այլ մարդկանց աչքի առաջ կապչունի բարեկամ է, հարազատ թե ուղղակի ծանոթ։ Գիտություն բոլոր աղջիկների, ասենք, որ տղամարդիկ սիրում են, երբ որ կինը ունենում է իր սեփական կարծիքը։ Ահա։ Տղամարդկանց մեծ մասի համար գեղեցիկ դեմք ավելի կարևոր է, քան մարմնի ընդգծված գեղեցիկ կառուցվածքը։ Ահա։ Այո։
Ինձ թվում է նաև մեզ չէր խանգարի հիմա մի փոքր երաշտական դաթար ունենալ մեր տղավարում, որից հետո իհարկե նորից կելնենք բացենակի տղավարում եւ ինչ կասենք Անահիտ։ Կասենք բարի լույս ու վերջին փաստը եւս ամրապնդելով ասենք, որ տղամարդկանց 62%-ը հարգելի կանայք սիրում են, երբ առաջինն ու կանայք են քայլանում։ Բոր մնաց տղամարդը, հա՞։ Երաշտություն, հա՞։ Մինչ Թաթուլ ուսումնասիրում է, թե էլ ինչ կարևոր փաստեր է ներկայացնելու կնոջ մասին, ես շտապելով ողջունեմ բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են հեռուստաէկրանների այդ կողմում եւ բոլորին մաղթելու բարձր տրամադրություն։ Հայկել հեռուստատեսողներ կանայք երկու անգամ ավելի արագ են թարթում աչքերը, քան տղամարդիկ։ Հետաքրքիր փաստերը շնորհակում ենք ընթերցել ձեզ համար։ Բայց իրոք կա այդպիսի բան։ Այո։ Թարթիր աչքերը։ Այսինքն ԱՄՆ Կոլորադո նահանգում կնոջն արգելվում է համբուրել քնած ժամանակ։ Բա։ Տես։ Բա հետո։ Նրանք ովքեր այդ տարբերակը նախընտրում են, պետք է Կոլորադոից հեռանան։ Այո։ Հետ նայելու համար կանեք թեքում են միայն պարանոցը, բարեկամներ, քանի որ նրանց մոտ այն ավելի ճկուն է, քան տղամարդկանց պարանոցը, բա։ Իսկ կինեի տարբերություն տղամարդկանց երբեք չի պահում ծխախոտը ատամներով կամ շուրթերով, այն միշտ իր ձեռքում է պահում։ Ահ։ Ախր, ինչքան ասես, որ նորից պետք է լինի այս տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում եւ ոլորտը հետաքրքրող մարդկանց պետք է եւս մեկ անգամ հիշեցնել, որ առաջին ծրագրավորողը Անգլիուհի Ադա Լավրեյսն էր Թաթուլ։ Բայց քանի որ սա արդեն եւս մեկ անգամ էր, հաջորդ փաստը 12-րդ դարում Գերմանացի թագավոր Կոնրադ 3-րդն իր հերթական ռազմական նվաճման ժամանակ թույլ է տալիս նվաճված քաղաքի կանանց լքել քաղաքը, պատկերացնում եք միայն կանանց, եւ իրենց հետ վերցնել ինչ կցանկանան։ Արդյունքում կանայք իրենց ուսերի վրա բերում են սեփական ամուսիններին։ Այս փաստը ինձ թվում է շատ հետաքրքիր փաստ է, որը ես կասեմ, թվում է բոլորի մոտ կա այս խնդիրը երևի ավելի արտահայտիչ լինելու համար, եւ ասում եմ, որ կանանց 85%-ը իրենց կրծքի ավելի մեծ չափով կրծքալ են հագնում, երևի էլ ավելի արտահայտին է ընդգծելու համար։ Ինչքան ուրախացած, ինչքան ուրախացած այդ արտահայտությունը կարդալիս։ Երբ կինը պատասխանում է, ինձ հետ ամեն ինչ կարքին է, մի քանի վայրկյան հետո փոխվում է պատկերը, նրա հետ ամեն ինչ կարքին չէ։ Եվ ասում են, որ կանացի բնազդը միշտ կա, եւ դա իրոք գործում է, նա իրոք զգում է, թե ինչու դուք օրինակ ինչ որ մի բան կատարեցիք, կամ եթե նա ունի ինչ որ երեխա, չէ, արդեն կա, ասում են մայրական բնազդ կա, չէ, եւ նրանք զգում են մի քայլ առաջ այդ ամեն ինչը զգում են, թե դա հետագայում ոնց կապացուցվի, ինչպես կարդալացվի, ինչպես կամրագրվի, բայց այդ երևույթը փաստ է, որ իրոք վիճակագրությունը ցույց է տալիս, որ մեծամասամբ կանանց մոտ այդ զգացողությունը եւ զգալու վտանգը կանխազգալու այդ ունակությունը նրանց մոտ կա։ Ոչ միայն վտանգը, նաեւ լավ երևույթներն են կանայք միանգամից զգում Թաթուլ ջան, որտեղ գոյությունն 6-րդ սկայան ինչ է հատուկ է միայն կնոջը, բա չէ՞ հարգելի կանայք, շնորհակալություն իմ խոսքը ճշտելու եւ սատար լինելու համար։ Շատ շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեր ձեզ, որ ընտրել եք Fortuna Lorum Alzain հեռուստաընկերությունը, մասնավորապես բացենյակը, հարգելի հեռուստատողներ, մենք աշխատում ենք միայն ձեզ համար, իսկ հիմա էլ մեր հմուտ վարպետները աշխատելու են այնպիսի հնարքներ ցույց տան, որպեսզի դուք կարողանաք այս տոնական մեկամսյակ երկրորդ ծախսը։ Ինչ զգում ես, ինչ է սպասվում հիմա։ Պարզապես դու գրեթե 6-րդ սկայան ունես։ Չեմ զգում, պարզապես արդեն այնքան է ծեծված, որ ես անգիր եմ։ Ռեժիսորն է հուշում։ Այո։ Հա։ Թե ոնց է հուշում, դա ինձ թվում է նոր տեխնոլոգիաների միջոցից է արդեն կախված։ Մի խոսքով Վարսահարդարում, որից հետո նորից կգնանք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Գնում ենք, ավելի ճիշտ գալիս ենք եւս մեկ անգամ ու բոլորիդ մաղթում ենք բարի առավոտ, բարի լուսաբաց, եթե հենց նոր միացաք մեր ընթացքին, մենք աշխատում ենք եւ բոլորիդ մաղթում գարնանային ուրախոր։ Բացենյակը դիտելուց հետո հարգելի բարեկամներ, կարող եք մի քիչ դուրս գալ գարնանային եղանակը վայելել, հետո նորից ներս գալ ու նորից ֆորտունային հետևել։ Մենք թողնում ենք։ Մենք սիրում ենք դամարտիկս, երբ որ կանայք ունենում են սեփական կարծիք, շատ շնորհակալություն կարծիքի համար։ Բայց մենք այս հատվածում նորից ներկայացնելու ենք հետաքրքիր փաստեր կանաց մասին եւ տեսնենք ինչ կա։ Այս հատվածը, որ ուզում եմ ներկայացնեմ, կինը կարող է ամբողջ օր անցկացնել հայելու առաջ։ Հիշեցի մի դեպք, կար այսպես խնդիր էր առաջացել, չգիտեմ որ ամերիկյան որ նահանգում, բայց մի բարձրահարկ այսպես շենքի դիմաց կանայք բողոքի ցույց էին արել եւ ասել են, որ իրենց լիֆտը դանդաղ է աշխատում, հա, վերելակը ավելի դանդաղ է աշխատում, քան դիմացի երևի շենքի վերելակը, եւ նրանք
ասել են, որ պետք է մերն էլ մի փոքր ավելի արագ աշխատի, որպեսզի մենք էլ հասնենք, եւ գիտեք ինչ էին արել են կազմակերպությունները, որոնք հոգի էին տանում վերելակի աշխատանքների համար։ Նրանք պարզապես ամեն հարկի մոտ, երբ որ նրանք սպասում են, հայելի են դերադրել եւ բողոքները միանգամից վերացան։ Իսկ դու գիտես, որ աշխարհում պարզված փաստ է, որ չկա կինովի սպասակում գոնե երկու հայելի չունենա։ Գոնե երկու փոքրիկ։ Ինչու համար։ Դու ունես երկու։ 3. 3. Այո, շատ լավ է, շատ լավ է, ցնցվածն։ Պետք չէ ցնցվել, Թաթուլ, դու պետք է շարունակես դեր եթերը։ Նրանք չեն ցանկանում լսել ազնիվ պատասխանային հարցին, թե ինչպիսին է տեսքը։ Ո՞վ է կատակել։ Կանանց մասին է։ Տղամարդիկ են կատակել։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ ինը կարող է լաց լինել հենց այնպես, առանց առիթի։ Ես վստահ եմ դրան։ Ես էլ եմ վստահ։ Կամ լացել հետո որոշել առիթը։ Այդպեսի փաստալիկա։ Կանայք ահա որ զզվում են, նրանք տանել չեն կարող դոդոշներին, բզեզներին ու սարդերին։ Ո՞վ պետք է սիրել։ Միայն անբան հուրիներ, որ դոդոշներին սիրեն։ Այո։ Եվ փայկանայք կարող են այնքան լավիկը լինել, այնքան գեղեցիկ, այնքան հմայիչ, այնքան գեղեցիկ, նորից այնքան իրենց սեփական կարծիքն ունեցող, այնքան խելացի, երբ որ նրանց ինչ-որ բան է հարկավոր։ Իսկ դու գիտես կնոջ համար կյանքը երբ է ավարտվում։ Ոչ։ Եմ նա նույնս գեստով տեսնում եմ եկ այլ կնոջ, որը որ ինքը ուներ։ Այո, այո, համաձայն եմ, համաձայն եմ դրանում, կամ նրանք ուզում են ավելի էքստրավագանտ լինել եւ նոր ունենալ, կամ էլ սիրում են եւ բոլորը հակնում են դրանից էլ ունենալ։ Երկու դեպքում էլ կա։ Բայց շատ սրամիտ կան, այ հենց այդ բոլորը, որ հակնում են ունենալ, կարող են ձևափոխել եւ ոչ մի քիչ նկատի, որ նույնն է։ Այ դրա համար պետք է ունենալ սեփական կարծիք։ Հակում են սեփական կարծիք, մենք դարձնում ենք։ Եվ կամ հետաքրքիր փաստ, որը ներկայացել են մեր նորից այս փորձագետները, բայց մի փոքր կարելի ասել նաեւ ես եւ մեր ռեժիսորը մի քիչ համաձայն չենք սրա հետ, բայց ասում են, որ կանայք նաեւ ունեն հրաշալի հումորի զգացողություն։ Միանշանակ։ Բայն, բայն, բայն։ Այո։ Այնակ կնոջ մասին վերջին անեկդոտը որ լսել ես, կհիշես։ Այո, կհիշեմ, իհարկե կհիշեմ, դա կապված է մեր լավ չեմ ասի, որտեից, բայց ասում են, ինչ որ մեկը ամուսնանում է հայը, էլի, հայ, միասնարություն ամուսնանում է չինացու հետ, չինացի կնոջ հետ, այսպես, եւ նրանք նստած տանը տելևիզոր, այսպես հեռուստացույց են նայում, դա այն ժամանակ տելևիզոր, եւ ասում է այդ կինը, ասում է նրան, դե իհարկե նա չինացի է, եւ ասում է, հոնցի հանցի հինցի հինցի կոկակոլա։ Եվ այդ մարդը պատասխանում է. Գնամ խանութ ինչ բերեմ։ Կարծես թե բոլորը հասկացել էր։ Տատուլ, շատ լավ եմ, բայց կանայք ավելի շատ հումոր ունեն, քան տղամարդիկ, այնուամենայնիվ։ Խնդրում եմ մի հումոր արա, մենք այստեղ ջուր դառնանք քո հումորից։ Չէ, ես որ հումոր պատմում եմ, սկսում եմ լացել։ Այո, դե ես ասացի, որ կինը կարող է հենց այնպես առանց պատճառի լաց լինել։ Հա։ Կա այդպիսի, չէ, հայտնի մուլտֆիլմ կա, Կրոկոդիլ Գենայի կարկածները կարող են կոկորդիլոսյան արծասունքներ թափել իրենց նպատակին հասնելու համար, չէ, այլ չէ, որ նպատակը արդարացնում է միջոցները այսպես։ Դու ուզում ես տանել այն փաստին, երբ որ կնոջն ինչ-որ բան է պետք նա աշխարհի ամենալավ արարածն է։ Ես չեմ ուզում տանել դրան, այլ պարզապես ուզում եմ ասել, որ մեր գործընկերուհին արդեն մեզ է սպասում, նա էլ կինը միամսյակ է պետք է նրան սպասեցնել, այո, գեղեցիկ սեր ներկայացուցիչ է, կինը ասում հիմա ինձանից կնեղանա։ Անի ջան, դու եթերում ես, բարի լույս։ Ողջույն։ Արտակին գեղեցկությունն ինչ խոսք կապված է արտակին խնամքի եւ գեղեցիկ դիմահարդարման հետ։ Բայց կան նաեւ խորհուրդներ, որոնք ամեն օր կատարելով 2-3 ամսից կզգաք, թե ինչպես է փոխվում ձեր արտակինը, այն էլ առանց վտանգավոր կոսմետիկաների։ Հեռացնում ենք դիմահարդարումը ճիշտ ձևով։ Խուսափեք կոսմետիկ կաթով, մալաչկով դեմքը մաքրելուց։ Ճիշտ է, այս դեպքում մակիաժը մաքրվում է իդեալական, սակայն կաթը մնում է դեմքին, մաշկի վրա։ Դրանից ծակոտիները փակվում են, իսկ ահա մաշկը դադարում է շնչել։ Հենց մաշկի վրայի բորբոքվածություններն ու այտուցներն էլ հաճախ լինում են այս պատճառով։ Ավելի լավ է օգտագործել չեզոք գելեր, փրփուրներ կամ կոսմետիկ օճառներ։ Իդեպ, ջուրը պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Չափազանց տաք կամ սառը ջուրը նույնպես վնասում է մաշկը։ Կարող են առաջանալ անոթային աստղիկներ, մաշկը չորանա եւ այլ վնասներ։ Պահպանում ենք ճիշտ օրակարգ։ Սա նշանակում է, որ երեկոյան 8-ից հետո հրաժարվում ենք դեմքին որևէ կոսմետիկ միջոց սկսելուց կամ որևէ գործողություն կատարելուց։ Մաքրում ենք շպարը, մաքրում ենք դեմքը, դեմքին քսում ենք գիշերային կամ սնուցող որևէ քսուկ միայն մեր քնելուց առնվազն 2 ժամ առաջ։ Մեզնից շատերը հաճախ քնելուց առաջ դեմքին դնում են դիմակ, հույս ունենալով, որ առավոտյան կարտնանան գեղեցիկ եւ թարմ տեսքով։
Միջդեռ արթնանալով նկատում են հակառակ երևույթը՝ լայնացած ծակոտիներ եւ պարկեր աչքերի տակ։ Սրա պատճառը հիմնականում նրանում է, որ օրգանիզմում կա այսպես կոչված կենսաբանական ժամացույց, եւ համաձայն այդ ժամացույցի երեկոյան 8-ից հետո ամբողջ օրգանիզմը անցնում է հանգստի ռեժիմի, եւ հետեւաբար հանգստացող մաշկը չի կարելի ծանրաբեռնել։ Ուստի պիլինգներն ու քիմիական գործողությունները, կոսմետիկ միջոցները պետք է կիրառել միայն առավոտյան եւ կեսօրին։ Իսկ ահա դիմակ դնելուց նույնպես պետք է լինել զգույշ։ Հաճախ մենք ողոքում ենք, որ այս կամ այն դիմակի մեջ մտնող որևէ բաղադրիչը տարը գրգռեց մեր մաշկը, առաջացրեց կարմրություն կամ այտուցվածություն։ Միտեր նման բաներն առաջանում են դիմակը դեմքին երկար պահելու հետևանքով։ Տնային պայմաններում դիմակ դնելիս այն դեմքին պահեք 5-ից 7 րոպե, ոչ ավել։ Բացի այդ, դիմակը դեմքից հեռացրեք մի միայն սովորական ջրով։ Մի կիրառեք հանքային ջուր, հանքային ջրի մեջ մտնող բաղադրիչները կարող են առաջացնել ալերգիկ երևույթներ, ինչպես նաև առաջ բերել մաշկի չորություն։ Ժամանակից առաջ մի ընկեք։ Եթե դուք 30 տարեկան եք, ապա մի կարճեք շիճուկներից ու հարթեցնող քսուկներից։ Մաշկը ձգող նյութերը կարող եք օգտագործել միմիայն 30-ից հետո։ Իսկ մինչ այդ տարիքը բավական է մաշկը լավ մաքրելը եւ այն խոնավ պահելը, ինչպես նաեւ քամուց, արևից եւ արտաքին վնասակար ազդեցություններից պաշտպանելը։ Հետևեք սննդակարգին։ Այս դեպքում կրկին մինչև երեկոյան 8-ը կանոնն է գործում, այսինքն երեկոյան 8-ից հետո հեղուկի եւ ուտելիքի ընդունումը հաստրեք նվազագույնի, հատկապես եթե անցել եք 35 տարեկանի սահմանը, քանի որ հենց այս տարիքից սկսած սկսում է դանդաղել նյութափոխանակությունը։ Բայց եթե այնուամենայնիվ շատ եք սոված, ապա կարող եք կաթնամթեր կամ մրգեր ուտել։ Թեյի եւ սուրճի օգտագործումը նույնպես հաստրեք նվազագույնի։ Պայքարի կրկնակզակի դեմ։ Պարանոցը առաջինն է, որ մատնում է կնոջ տարիքը։ Այդ իսկ պատճառով 7000 տարիքից էլ կարելի է մարզել պարանոցի մկանները։ Սակայն դա չի նշանակում, որ պետք է կատարել հատուկ վարժություններ կամ մի քանի հասարակ կանոններ։ Քայլելիս կամ նստած ժամանակ ուշադիր եղեք, որպեսզի ձեր կզակը լինի զուգահեռ հատակին կամ սեղանին։ Քնեք փոքր բարձի վրա կամ առհասարակ առանց բարձի, եւ իհարկե քնելիս մի պարկեք փորի վրա։ Դարձյալ քնելու մասին։ Դեմքի դժգունությունն ու աչքի տակի պարկերը հայտնվում են այն ժամանակ, երբ մաշկը ունի թարմ օդի թթվածնի կարիք։ Դրա հապակաս հիմնականում առաջանում է քնի պակասից կամ նաև շապից ավելի շատ քնելուց։ Այդ իսկ պատճառով հետևեք ձեր օրգանիզմին և լսեք նրան, քնեք այնքան, որքան պահանջում է ձեր օրգանիզմը։ Եվ հիշեք, քնելուց առաջ պետք է օդափոխել սենյակը։ Իսկ ինչ վերաբերում է ննջասենյակի ջերմաստիճանին, ապա այն պետք է լինի 15-ից 25 աստիճանի սահմաններում։ Չհանդիպենք։Հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեզ միացել է մեր գործընկերուհի Գայանեն Բարելույսյան։ Բարելույս, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Գարնանային տրամադրությամբ եք դու։ Ես նույնպես գարնանային տրամադրությամբ, արևային։ Փոխում է չէ մարդու ներքին իսկապես։ Մենք տղամարդիկը սեր առավել այսպես լավ ենք, որովհետև հազիվ բրցանք այս միամսյակից։ Գարնանային չէ։ Եթե մարտի 11-ն է, դեռևս չի նշանակում, որ վերջացրել եք։ Դեռն է կորեր Թաթուլ ջան, մի նեղ, վիրաման ինչ լավ կլինի, գանի ինչից են խոսում, գուցե դա օգտակար լինի Թաթուլի համար, որպեսզի նա չներվի մեկ ամսյակից։ Չեմ կարծում, որ դա օգտակար կլինի, որովհետև սուսամբարից են խոսելու եւ մշկնկույզից։ Այո, շատ ուղիղ կապ ունի սուսամբարը մարդու։ Սուսամբարը գուցե կապ ունի, որովհետև շատ սուրշ նրանք բույսեր են համարվում։ Եթե նա զգաց այդ հացը, սուրշ դա նշանակում է, այո, ուղիղ կապ ունեն կանանց հետ։ Սուրս զգացողություններ։ Լավ, չխորանանք Թաթուլ։ Սուսամբարը հանդիսանում է շատ կծու եւ այսպես ասած պղպեղի եւ անանուխի համատեղ համերով բնութագրված բույս, այո, երբ որ մենք այն օգտագործում ենք, կարող է մեզ հիշեցնել պղպեղի եւ անանուխի համատեղ համը։ Ոչ չի, ոչ չի։ Դե ոչ չի, հատկապես Թաթուլի դեպքում։ Չէ՞ Թաթուլ։ Իհարկե։ Այո։ Ես ոչ միայն Թաթուլի դեպքում, բոլոր նրանց, ովքեր պղպեղ սիրում են։ Եվ նաև անանուխ, ինչու՞ չէ։ Նաև անանուխ։ Պղպեղի չափաբաժինը մի քիչ ավելի շատ է, չէ՞, Թաթուլ, դու մի նայիր, ես ճիշտ եմ հետո կասեմ։ Այդ դու խոսեք, ես բարձրապես ասեմ, բայց ինձ ուշադրություն մի դարձ։ Լավ է Թաթուլ։
Լավ, շարունակենք։ Ուրեմն սուսամբար կարելի է օգտագործել ինչպես մսային ծկնային, այնպես էլ բանջարեղենով առաջին եւ երկրորդ ճաշատեսակների փաղաթրության մեջ։ Այո։ Կարելի է նաեւ օգտագործել սոուսների եւ ապուրների մեջ եւ աղցանների, ինչու՞ չէ։ Ավելացնում ենք աղցաններին եւ այն նույնպես շատ բուրումնավետ է դարձնում նաեւ քացախը։ Կարելի է օգտագործել նաև քացախի մեջ, որպեսզի շատ ավելի հետաքրքիր համային ինչ որ փորակ ստանանք։ Եթե ստամոքսը մի քիչ դժվարամարս ուտելիքներ չի վերցնում, բնականաբար սուսամբարից պետք է հրաժարվել, որովհետև պղպեղային եւ անանուխային հատվածը կարող է արդեն գաստրիտային վիճակներ առաջացնել, չէ՞։ Գուցե, բայց հետաքրքիրը այն է, որ պղպեղը ինչքանով որ մենք ասում ենք, որ դժվարամարս է, այնուամենայնիվ մարսողության համար շատ լավ բալասան է հանդիսանում։ Այո, շատ, շատ վիտամին ունի եւ մենք խոսել ենք պղպեղի մասին, կարծում եմ, որ ունենք։ Կարծում եմ, պարադոքսալ միտք է, էլի։ Անահիտ ջան, օգտագործել եք օգտագործել։ Լավ, օգտագործենք չափի մեջ։ Օգտագործենք չափի մեջ, դա գուցե ավելի ճիշտ կլինի։ Բացի թաթուլի։ Այո։ Տենով։ Այնպես էլ պաուերսն է, որ կարծես կամ ես շատ եմ սիրում այդ անանուխն ու պղպեղը, կամ էլ ընդհանրապես չեմ սիրում։ Հիմա որ տպավորություն է ճիշտ։ Ինձ համար միևնույնն է ճիշտ ասած, պարզապես կապված է թե ինչ ուտեստի հետ դա օգտագործենք, հա, ինձ թվում է։ Դա կարելի է օգտագործել նաև սոուսների եւ ապուրների մեջ, սակայն տարբեր ձևով։ Այն պետք չէ մնացած լցոնների նման փոշիացնել, չորացնել եւ փոշիացնել օգտագործել։ Այն պետք է փուկի նման օգտագործել սոուսների եւ ապուրների մեջ։ Պետք է մի փոքր ջուր ավելացնել, հասցնել երկի աստիճանին, այնուհետեւ քամել եւ լցնել ապուրների եւ սոուսների մեջ։ Այդպես ավելի հետաքրքիր կլինի։ Հիմա մեր ախորժակը սուսամբարը ուզում։ Ինչ ես անում։ Դե կարելի է մշկնկոզի մասին մի փոքր խոսել, գուցե փոխվի չէ՞։ Համային որակները մի քիչ փոխվեն։ Սակայն արևադարձային բույս է համարվում մշկնկոզը եւ մշկընկուզենու վրա այդպես գոյացված սերմերի չորացրած տեսակն է եւ այն որքան էլ որ թանկարժեք է, այնուամենայնիվ կովկասյան խոհանոցում այդքան էլ չի օգտագործվում։ Սակայն այն կարելի է, եթե մենք կարողանանք ձեռք բերել, կարելի է օգտագործել տարբեր էլի սոուսների, թռչնամսով, կերակուրների եւ տարբեր բուլկեղենի մեջ։ Ահա։ Շնորհակալություն։ Ձեզ։ Այո, գրգռեցիր մեր ախորժակները եւ այսպես գրգռված ախորժակով էլ ասենք մեր հեռուստատողներին, թե ինչ է սպասում նրանց։ Եւ ասենք բարի ախորժակ, եթե հիմա նախաճաշում են։ Այո, չգիտեմ, հիմա ձեզ ինչ է սպասում, իսկ մեզ սպասում է եւս մի քանի այսպես սոված հատվածներ եթերից։ Շնորհակալություն։ Դու կարող ես սպահին գնալ որևէ բան թնտրելու, ուտելու, կհասցնես։ Ես հաղորդումը մենակով կտանեմ առաջ։ Այո, շնորհակալություն։ Ահա, ինքը այս պետք է լինի։ Հաջորդի միայն Անահիտ։ Մնացեք մեզ հետ։ Ֆորտունան շնորհակում է աշխատել եթերում բարի լուսաբաց, բարի գարնանային տրամադրություն բոլոր նրանց, ովքեր բաց սենյակում են։ Սիրելի բարեկամներ, բաց սենյակում հյուրասրահատվածին ենք ասել ու սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին։ Մեր հյուրը ժամանել է բաց սենյակ Թումանյանի տարածաշրջանից։ Այո, շատ հեռու է այստեղ առավոտյան գտել հանցել այսքան ճանապարհ, որպեսզի այսօր օրը սկսենք հենց բաց սենյակում արդեն մեր հյուրի հետ, ու սիրով կներկայացնեմ գործընկերուհին։ Արկամ Ջավախյանը բացենյակի տաղավարում մեր հյուրը ներկայացնում է Թումանյանի երիտասարդությունը։ Հիմա կխոսենք այս մասին, թե առհասարակ ինչով են տարբերվում թումանյանցի երիտասարդները։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ինչպես ենք առհասարակ սկսում առավոտները հենց այդ հրաշալի բնության մեջ, ինչպեսին որ Թումանյան դատաշրջանը։ Շատ հաճելի, շատ լավ մտնորդում առավոտը արթնանում եմ շատ վաղ։ Վաղ ժամը 6-ին։ Օ՜։ Պայմանավորված։ Հատուկ անելիքներ կան երևի։ Իհարկե պատրաստվում եմ աշխատանքի, դրա համար ժամը 6-ին հարմար է արթնանալ շատ շուտ։ Այո, շատ լավ։ Ասում են, ինչքան առավոտյան շուտ ես արթնանում, այնքան ավելի թարմ ես լինում եւ օրը ավելի երկար է լինում, քնած չի անցնում օրվա մեծ մասը։ Եվ տեսնենք ինչեր ենք անում եւ 2015-ը, երբ որ այսպես մի փոքր ամփոփելով այսպես գանք, ինչ կար անցած տարում, ինչ ձեռբերումներ ունեցանք, հա՞, ասենք դրա մասին։
2015 թվականին երիտասարդությունը կարելի ասել մեր Թումանյանի տարածաշրջանում շատ ակտիվ է եղել։ Մասնակցել ենք բոլոր միջոցառումներին, ինչ կազմակերպել է պետական միջոցառումների նկատի ունեմ ես։ Ունեցել ենք սեփական նախաձեռնություններ, որ իրականացրել ենք նույնպես։ Մի քանիսը թվեք սեփական նախաձեռնություններից։ Ծառատումներ, ահա, պատմամշակութային կոթողներ, որ այ ինչքանով է երիտասարդությունը ակտիվ մասնակցություն ունում այդ ամեն ինչին, արդյոք նրանք ասում են, հա, շատ լավ է, մենք էլ գնանք մասնակցենք այդ ծառատումների, թե կա այն փաստաթիպը, ինչու ես գնամ, թող ուրիշը գնա տնկի, իրենք կտրեցին, թող իրենք է գնան տնկի։ Ոչ, ակտիվություն կա իհարկե, նույնիսկ երիտասարդները, ավագ դպրոցի աշակերտները իրենք են ցանկանում, որ մասնակցեն նման ծրագրին։ Այո, շատ լավ։ Առհասարակ մասնակցությունը ինչպես է կարևորում կոնկրետ եւ ինչպես է ընտրվում, թե ովքեր են մասնակցելու այս կամ այն միջոցառմանը, այսինքն նրանք, ովքեր ուղղակի հնարավորություն ունեն ու ցանկություն, թե ինչ-որ տարբերակներ գոյություն ունեն կոնկրետ։ Թումանյանի տարածաշրջանի երիտասարդությունը համագործակցում է Ալավարդու ուսանողական խորհրդների խորհրդի հետ, համագործակցում է ավագ դպրոցների հետ, նաև համայնքային գյուղային համայնքների հետ ենք համագործակցում, երիտասարդությունը միշտ ակտիվ մասնակցում է նման ծրագրերին։ Նաև եկեք խոսենք, թե կոնկրետ 2016-ին ինչ ծրագրեր կան, գուցե արդեն 16-ին հասել եք որևէ նախաձեռնություն ծառայել։ Իհարկե, 2016 թվականին նախատեսել ենք տոնական միջոցառումներ առաջիկայում անակնկալ քաղաքի համար։ Նաև մի քիչ էլ խոսենք խնդիրներից, ինչ կցանկանայիք, որ լիներ, որ նաև խնդիր է առաջացնում երիտասարդության ակտիվության հարցում, ինչն է պակասում, որովհետև որքան փոքր համայնք, այնքան ավելի մեծ խնդիրներ, пассивությունը ինքնստինքյան գալիս է դրանից նաև։ Ցանկանամ, որ բոլոր երիտասարդներն ունեն աշխատանք, աշխատանքով ապահովված լինեն, կարծում եմ, եթե լինի լավ աշխատանք, այսինքն աշխատանք կապված է երիտասարդության ակտիվության հետ, համագործակցված է, այսինքն եթե աշխատանք լինի, երիտասարդությունն էլ ակտիվ կլինի։ Այո, եւ ինչքան ժամանակ է, որ դուք գործում եք այս ոլորտում եք եւ փորձում եք ավելի ակտիվացնել երիտասարդությանը։ Մոտավորապես 3 տարի։ Շատ լավ։ Նաեւ առաջիկա ծրագրերի մասին խոսելով, նաև արդյոք համագործակցություններ կան ոչ միայն Լոռու մարզի, այլ նաև գուցե Հայաստանի սահմաններից դուրս գործող երիտասարդական խմբերի։ Մենք համագործակցում ենք հիմնականում հասարակական կազմակերպությունների հետ, համագործակցում ենք Լոռու երիտասարդների հետ, համագործակցում ենք նաև Երևանի ուսանողների։ Շատ լավ։ Եվ ի՞նչ են տալիս այդ համագործակցությունները, համատեղ ծրագրեր արվում են։ Հիմնականում համատեղ ծրագրերը ծառատումքի միջոցով են իրականացնում։ Իրականացնում ենք խոսքի փոխանակում, կրթական ոլորտում, ինչպես նաև մշակութային։ Այո, շատ լավ։ Իսկ այ մեր եթերի սկսելը մենք խոսում ենք նաև երիտասարդական կազմակերպություն ունենալու համար, այ ի՞նչ են տարվում այդ գծով աշխատանքները։ Երիտասարդական կենտրոն հիմնելու գաղափարը 2015 թվականին ծագեց։ Ուզում ենք ստեղծել մի կառույց, որտեղ պետք է լինի տարբեր տեսակի մշակութային, երևի արվեստի, արվեստի գծով լինի հումորային կառույց, լինի երաժշտական կառույց, լինի բարային խումբ, որ ասպարեզում են Ալավերդի երիտասարդներն առավել ակտիվ մշակույթ գործ բոլորը։ Այո, ձերոնք ուրիշ են, ասում եք ասել։ Այո, ես մի քանի անգամ առիթ եմ ունեցել տեսնելու Ալավերդիներին, ինձ թվում է նրանք իրոք շատ ակտիվ են թե բեմում եւ թե հանդիսատես լինելու ժամանակ, եւ եկեք խոսենք, թե ինչ եք հենց հիմա արդեն ինչ գործ ունեք, որի վրա հենց հիմա աշխատում եք, որ պետք է կատարածվի մոտ ժամանակներում։ Մոտ ժամանակահատվածում մենք պատրաստվում ենք տոնական միջոցառումներ։ Այո, ես նշեցի։ Ահա։ Այ իսկ կա խնդիր երիտասարդների մեջ կապված արտագաղթի հետ կապված, այ հիմա պակասած թիվը կամ կային երիտասարդներ, ովքեր աշխատում են ձեզ հետ, բայց այսօր սոցիալական վիճակը այնպես եղավ, որ նրանք արդեն հեռացան եւ ինչ-որ բան բաց մնաց։ Չեմ կարծում, որ մեր տարածքում նման խնդիրներ կան, ակտիվ է երիտասարդությունը։
Թումանյանը նաև հանդիսանում էր մեր մարզի այն կարևորագույն բնաշխարից մեկը, որտեղ զբոսաշրջիկներին քաշող ամեն ինչ գրեթե կա։ Ներկայացնել ու մատուցել այն ամենը, ինչը հենց բնությունն է տվել, այս առումով ծրագրեր արվում են, գուցե դրսից գալիս են եւ թումանյանցի երիտասարդները փորձում են ներկայացնել իրենց ունեցած գեղեցիկը։ Իհարկե։ Իհարկե, մենք միջոցառումներ ենք իրականացնում նաև դսեղում։ Նաև ծառատոնք ենք կատարել դսեղում։ Զբոսաշրջիկները հոսքը շատ մեծ է մեր մոտ։ Վրաստանից, Գերմանիայից, Ֆրանսիայից, Իտալիայից, Հունաստանից, այդ պետություններից անընդհատ գալիս են մեր մոտ։ Հետո կապը մնում է, կապ պահպանվում է հետագա։ Քանի որ ռեժիսորը հուշում է, որ ժամանակն արդեն մոտենում է իր ավարտին, խնդրեմ ողջունել կարող եք Ալավերցի Թումանյանցի երիտասարդներին, առհասարակ Լորեցի երիտասարդներին, գուցե ինչ-որ ակտիվության կոչ, նախաձեռնություն, խնդրեմ։ Երիտասարդներին մաղթում եմ լինեն հաջողակ եւ երջանիկ։ Այսօր մեր երկրի հզորությունը մեր երիտասարդությունն է։ Ցանկանում եմ միշտ լինեն ակտիվ եւ հզոր։ Շնորհակալություն։ Մենք էլ ասում ենք շնորհակալություն մեր հրավերը շմերժելու եւ այսօր այստեղ կտավել։ Նաեւ շնորհակալ եմ նման հրավերի համար, շատ ուրախ եմ։ Շնորհակալություն, մենք էլ մաղթում ենք, որ իսկապես այն երիտասարդական կենտրոնը, որը որ ցանկություն ունեք նախաձեռնել որպես կոնկրետ կենտրոն եւ մի բել բազմաթիվ ծրագրեր, դրանք կկատարվեն հենց 2016-ին։ Շնորհակալություն։ Մենք էլ ողջունում ենք այս պահին Թումանյանին մեզ հետեւող բոլոր հեռուստադիտողներին, ջեմ ողջուններ ուղարկում եւ ասում ունացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստատողներ, եթե դիմացին այնքան էլ չեք ճանաչում, բայց լավ գիտեք, որ եթե նրա հետ որևէ խնջույքի մասնակցեք, թե նա առաջինը, որ մրգին անպայման ձեռքը կտանի եւ կփորձի փորձել, համեղ է, համեղ չէ։ Հենց այդ պահին դուք կարող եք ֆիքսել նրա բնավորությունը, իմանալով, թե ձեր դիմացինը ինչ միջք է սիրում։ Մենք խոսենք սիրելուց։ Այո, կտեսնեք, թե նա ինչպես է սիրում միջքը եւ դուք այդ ընթացքում կբացահայտեք, թե ինչպիսին են նա բնավորությամբ։ Եվ այսպես Թաթուլն արուն չսիրում ես, թե ոչ։ Այո, բայց այնպես չէ, որ իմ սիրած միջքն է։ Նարինջ, այս մրգի սիրահարները միշտ առանձնանում են իրենց ակտիվությամբ, աչք են ընկնում դրական էներգետիկայով, նրանք հեշտ են առաջ ընթանում եւ հեշտ են կայացնում որոշումներ։ Ճիշտ լեզուին գտնում մարդկանց է, շրջապատում էլ արագ կողնորոշվում են իրենց շփվելու հատկությամբ։ Այո, իսկ հիմա ես էլ կներկայացնեմ բալ եւ կերա սիրողներին, թե նրանք ինչ հատկություններ ունեն։ Այս մարդիկ կարող են չարաճեցություններ անել անգամ մեծ տարիքում։ Նրանք նման չեն չարաճի փոքրիկների, բայց եւ այնուամենայնիվ արտաքինից եթե չդատես, որ նրանք այդպես են, բայց նրանք հոգով այդպես մանուկել մնացել են եւ չարաճեցություններ են անում, անկախատեսելի են երբեմն անզգույշ, շատ են գնահատում իրենց մտերիմներին, առանձնացնում են եւ բարությամբ։ Ելակի սիրահարները փայլուն ուղեղ ունեն, այո։ Վաո։ Նրանք հիանալի կարողանում են համոզել մարդկանց, պայմանավորվել նրանց հետ իրենց պետք եղած ապրանքի կամ ծառայության համար։ Պարզվում է։ Սիրախաղը նրանց օթի պես հարկավոր, այդ պատճառով էլ այս տիպին պատկանող տղամարդիկ շատ խանդոտ են, որը կարող է նրանց սկանդալների մեջ գցել։ Շատ լավ, իսկ խաղողը, խաղող սիրող այսպես մարդիկ խուսափում են մենակությունից, յուրահավատ են եւ հեշտ են նվիրվում, սիրում են լինել ուշադրության կենտրոնում, բայց հաճախ խուսափում են արձագանքներից։ Բանանի սիրահարները շատ փխրուն բնավորությունն են, նրանք հակված են բարձրազգայնության, նրանց բնորոշ են նաև հզգացողությունները, ցանկության դեպքում նրանք կարող են հասնել մեծ հաջողության, երբ զոհում են իրենց երի գործի համար։ Իսկ տանձը այս միրգը սիրող մարդիկ էլ շատ են սիրում լինել լավատես, նրանք շրջապատի ոգին են, կարելի ասել, բոլորին ակտիվացնող են։ Տանձ սիրող կանայք փնտրում են այնպիսի տղամարդիկ, ովքեր իրենց կպաշտպանեն, եւ նրանք երազում են տեսնել իրենց կողքին իրենց արքայազնին, պաշտպանին, ես կասեի։ Խնձորի սիրահարները, հարգելի բարեկամների սկզբանե, նրբանկատ մարդիկ են, կանայք լավ մայրեր են դառնում, տղամարդիկ էլ իրենց ակտիվությամբ ու նրբանկատությամբ գրեթե միշտ առանձնանում են, նրանք վստահելի են եւ շարժում են միայն պլանավոր ատուղեցույցով եւ երբեք ոչ մի կետը բաց չեն թողնում։
Իսկ ձմերուկ նախընտրողներն էլ հարգելի բարեկամներ, այս մարդիկ տարբերվում են շփումների ազատությամբ, առանց կոմպլեքսների, բարդությունների բացակայությամբ, սակայն նրանք աչքի են ընկնում հավասարակշիռ բնավորությամբ, եւ նրանց մոտ կա այսպիսի մի բան, երբ որ նրանք դուրս են գալիս հավասարակշռությունից, ապա այդ վեճը, փոքրիկ վեճը կարող է դառնալ սկանդալի պատճառ։ Ձմերուկ սիրող տղամարդիկ համեղ ուտեստների մեծ սիրահար են, կանաց զգացմունքային են, սիրում են կենթանների, անկեղծությունը ձմերուկներին այսպես սիրահարների խորհրդանիշն է։ Իսկ ահա Ծիրանի սիրահարները սովորաբար տիրապետում են պերճախոսությանը, բարեկամներ ունեն բարի աչքեր, նրանք շատ մեծ վստահություն են ներշնչում, բայց առաջին հայացքից միայն հետագայում նաև կասկածամտություն կարող են հանդես բերել։ Այսպիսի փաստ է Ծիրանի, թաթուլ դու Ծիրան չես սիրում։ Սիրում եմ, բայց իմ նախընտրած միրգը դա խնձորն է։ Կարթացի փաստորեն նրբանկատությամբ աչքես ընկնում, այո, ես հավաստիացում եմ հարգելի հեռուստատ տողներ, թաթուլ նրբանկատությամբ։ Շատ, շատ։ Չես էլ մորը վկա։ Ինչ էի սիրում։ Ես, չէ։ Ձմերուկ։ Ո՞վ մաներ էր այստեղ գրված։ Այո։ Ես այս պայն պետք է ներկայացնեմ նաև Ցինաս թաթուլը դեղց չի սիրում եւ չի ուզում, որպեսզի ես ներկայացնեմ դեղցի սիրահարների բնավորությունը, դեղց չես սիրում։ Կանաց մի ամսյակը չլիներ, մի բար կասեի, բայց այո, սիրում եմ։ Ինչ պետք է ասեմ։ Դասեի ամոթ չես անում, ո՞նց ես ասում։ Ինձ հարցրել ես, որ ես դեղց սիրում եմ, թե չէ։ Իհարկե շատ եմ սիրում դեղց։ Սիրում ես դեղց։ Լավ, ուրեմն սիրով ներկայացնեմ նաև դեղցի սիրահարների։ Դեղցի կամպոտ։ Դեղցի կոմպոտ։ Իսկ պատրաստել կարող ես։ Իհարկե։ Այնպեսի կոնֆիտյուրներ են պատրաստում։ Բոլոր արտադրատեսակները վկայչա։ Հայերի հարստատ տողներ բոլոր նրանք, ովքեր դեղցի սիրահար են, թվում է թե այս մարդիկ իրենցից ոչ մեկին, իրենցից բացի ոչ մեկին չեն վստահում։ Դա այդպես է։ Ոչ։ Ոչ։ Նրանք շատ փակ են եւ տեսակով ավելի քչախոս։ Պաստորը ես չեմ սիրում դեղց։ Պաստորը չեսի։ Եվ դեղցի սիրահարների հետ կարելի է գնալ միջև աշխարհի ծայրը։ Ահա, այսպիսի փաստեր։ Ո՞նց չէր լինի։ Կադրն է մեզ սպասում հիմա։ Հուսանք այնտեղ դեղց կամ բանան չկա։ Հուսանք, տեսնենք ինչ։ Բաց կադր։ Սիրելի հարստատողներ, մենք շանակում ենք խոսել մրգերից, այս պահին պետք է առանձնացնենք տատիկի դեղատոմսում դեղցը եւ ողջունելով եւս մեկ անգամ խոսենք ու ճշտենք դեղցի օգտակարության ու կարեւորության մի շարք հարցեր։ Այսպես դեղցը պարունակում է արյունաթար անոթների համար կարեւոր կարոտի, ֆոսֆոր եւ կաթի աղեր ու կալիում, այն լավացնում է հիշողությունը։ Եթե հիշողության հետ կապված խնդիրներ ունեք, ուրեմն հաճախ օգտագործեք դեղց։ Նաև աշխատունակությունը բարձրացնում դեղցը, հատկապես ուշ ժամի ուտելու պարագայում, բացի դրանից դեղցը բարձրացնում է տոնուսը եւ օգնում հաղթահարել դեպրեսիոն իրավիճակները։ Այո, ես էլ առիթից օգտվում նորից, քանի որ այստեղ միայն ես եմ այստեղ տաղավարում տղա, հա, ես էլ շնորհավոր եմ տատիկներին եւս մեկ անգամ, քանի որ տատիկի դեղատոմսն ենք ներկայացնում եւ ասենք, որ այս միրգը օգտակար է նաեւ նրանց համար, ովքեր հետեւում են իրենց մաշկին, դեղցի են ավելի ճկուն է դարձնում մաշկը եւ ուշացնում է կնճիռների առաջացումը։ Միրգը հարուստ է A եւ B եւ C վիտամիններով, նրա բաղադրության 11%-ը ածխաջրեր են, դրանց հետեւություն, որ շաքարային դիաբետ ունեցողներին դեղցը հակացուցված է, պետք չէ ուտել։ Իսկ միջին չափի դեղցի մոտ մեջ կա մոտավորապես 35 կիլոկալորիա։ Այնպես որ հարգելի բարեկամներ, հաճախ օգտագործեք այս հրաշք միրգը, նաև այն օգտակար է ճիշտ պատրաստված տարբերակում, այնպես որ եթե այս պահին սեզոնը թույլ չի տալիս դեղցին մոտ լինել, ուրեմն նաև գուցե չերերի տարբերակով կարողանաք այդ պահանջը հագեցնել եւ հիշեք, որ այն բարձրացնում է աշխատունակությունը։ Եվ բարի աշխատանքային նոր մաղթենք բոլոր նրանց, ովքեր գտնվում են մեր ընկերակցությամբ հենց աշխատավայրերից։ Բարի առավոտ եւս մեկ անգամ։ Մենք եւս մեկ անգամ բարի լույս ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր մեր ընկերակցությամբ են ու ովքեր նաև հենց նոր միացան Ֆորտունա Մարզանի եթերային աշխատանքին, ձեզ ջերմ ու պայծառ գարնանային օրենք մաղթում բարեկամներ։ Այս հատվածում էլ պետք է խոսենք ինձ համար շատ կարևոր մի փաստի մասին, կնոջ 6-րդ զգայանի գոյության մասին։ Թաթուլ, ամենայն լրջությամբ հավատում ես, որ իրոք նման զգայան կինը ունի։ Այո։ Ամենայն լրջությամբ հավատում ես։ Հարգելի բարեկամներ, կնոջ զգայանը, 6-րդ զգայանն ավելի ուժեղ է աշխատում, երբ նա մայրանում է արդեն։ Դա ինձ թվում է դու կփաստես։ Բժշկությունն էլ է փաստում, այո, փաստում եմ, եւ բժշկությունն էլ սա փաստել է, եւ մի շարք հետազոտություններ են իրականացվել, եւ պետք է խոսենք հենց այդ մասին։ Ասում են, կինեի տարբերություն տղամարդու իսկապես ունի 6-րդ զգայան, եւ դա զուտ խոսքեր չեն։
Սարը ռեալություն է իրական հատկանիշ, որի պատճառով դարեր շարունակ կանայք անհաջող գուշակություններ անելու եւ գերբնական կարողություններ ունենալու համար այրում էին խարույկների վրա, այսինքն կանայք գուշակում էին տղամարդիկ են նրանց սուղակի, այսպես ասած, լրացնելու նպատակով խարույկներին այրում էին, իհարկե դաժանաբար տարբերակն է սա։ Ամեն դեպքում պետք է ընդունել, որ կինը իսկապես կարողանում է տեսնել այն ամեն ինչ, որ տղամարդը չի տեսնում։ Եվ 1987 թվականին մարդաբաններն արեցին հետևյալ գիտափորձը, նրանք վերցրեցին փոքրիկ երեխաներին, ովքեր լացում են, եւ այդ տեսանյութը այսպես ձայնագրեցին եւ հետո ցույց էին տալիս մայրերին։ Մայրերը պետք է այնպես պարզապես առան ձայնի, տեսնեին միմիկաները եւ հասկանային, թե ինչ է ուզում կամ ինչ է ցանկանում, ինչու համար է լացում երեխաները, եւ ասենք, որ մեծ տոկոսային այսպես հարաբերակցությամբ կանայք հիմնականում ճանաչում էին եւ հասկանում էին, թե ինչ է ցանկանում երեխան։ Հիմա ավելի կմասնավորեցնեմ այս փաստը հարգելի բարեկամներ, բոլոր նորածինների մեջ տղամարդիկ շատ դժվարությամբ էին իրենց երեխային գտնում, իսկ ահա կանայք ոչ միայն մի անգամից նկատում էին իրենց երեխաներին, այլ նաև հասկանում, թե ինչ պահանջ ունի այդ փոքրիկը։ Գուցե նա լացում է, գուցե ականջն է ցավում, գուցե նա ուղղակի ուզում է, որ իրեն գրկեն, գուցե քաղցած է, եւ այս բոլոր տարբերակներին իբերելով պարզվում է, որ կանայք բոլորը իրենց գանների հաշվին եւ մայրական բնազդի հաշվին կարողացան հասկանալ, թե ինչ է կատարվում փոքրիկների հետ ամենայն ճշգրտությամբ, եւ այս դեպքում չուներ, թե կինը քանի տարեկան է, նույնիսկ եթե նա մայրացած չէ, այս գործոնը ևս արդեն գործում էր։ Հարգելի բարեկամներիս, կա հատղամարդկանց միայն 10% կարողացավ հասկանալ, ինչ է պետք այդ փոքրիկին, եւ ավելի խորամանկ տղամարդիկ պարզապես պատասխանեցին, որ մայրիկին է ուզում։ Նաև գիտափորձ կատարվեց ավակ սերնդի մոտ, տատիկների եւ պապիկների մոտ, եւ այդ նույն այսպես պատկերները ցույց էին տալիս տատիկ պապիկներին։ Ասենք, որ տատիկները նույնպես չզիջեցին մայրիկներին եւ նրանք, կարելի ասել, ավելի հմուտ ձևով նկարագրեցին այդ պատճառը, այո, ինչ որ լացում իսկ երբան, իսկ պապիկների մոտ կային պապիկներ, որ նույնպես չեն էլ ճանաչում, որն է իրենց թորնիկը, այսպես դե կարելի է հասկանալ պապիկներին այդ մարդիկ չարվել են, ստեղծել են օրնիկների համար։ Այո, այսպես մնում էր ասել, ինչ անում են երեխաների համար ենք։ Այո, ես պարզապես կասեմ, որ իրոք կանաց մոտ կա այդ 6-րդ զգայանի կոմպոնենտը, եւ այո, թող լինի, ինչու՞ չէ, թող լինի։ Թե մի բանով տարբերվեք, թե ոչ։ Այայայ։ Հայկելի հերստատողները, հայսպիսներ բացենյակը, մենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք կանանց մեկամսյակի կապակցությամբ, սիրելի կանայք, սիրելի մայրեր, սիրելի աղջիկներ մաղթում, որ ձեզ միշտ ուղեկցի շվացնող գեղեցկությունը եւ այն բոլոր հմտությունները, որոնք տիրապետում եք։ Թաթուրն այլևս չի կարող նստել, այսպես լսել, թե ինչ եմ ես խոսում, բայց ես ուղղակի ուզում եմ ձեզ բոլորին մաղթել կանանց երջանկություն։ Կհանդիպենք եթերում, լավ մնացեք։